Asfalt zacoh sarca, ceana para in departamentin neteranca, echmeatin armavir mai rugin. Și ne arăți așa tank în tunelul țaraci, masna ghetnere, egelen, termați fața asfaltii, vor aca stugelum. Am emi 8000 caracusi metriți, am vume, mec complet, mec complete, bahcațață, ere caracusi. Ceana pariți că tervoh nămușnere, laboratoria porța când nu ți-am căgâna parzelu, vor cam voracov gorțeare, la isat pațum, tasnă 44 km iercaruțeam asfalt prați, Leopold, e vânkerner în cheruțiună. Catarvelea mici în orocman așa tankner. Asim că amvelea masa, ceana pari vrea mașva șerta asfalti, catarvelea hartețman așa tankner, e te radervele 5 cm nor abățați. Pahanjvo 5 cm, ceana parașinera arna pahovele, te voci ce apumente. Rom vor încheruțean nergațuțișnel tesni. Să vereve nor asfalt, na? 5 cm hasțean. Încă bavarar mă hasțună, arte în hătuțiună mânațață, laboratoria îmi canei, să ai hin asfalt. Și scăzi hatfasnere vor... A, să arte nici nina neamnă, vă jură ca și tani cu ce de amără. Նմանատիպ ստուգումներ իրականացվում են բյուջեի փողերով նորացվող բոլոր ճանապարհներին։ Տարվա գրաֆիկում 170 կիլոմետր հիմնովին 85-ը միջին նորոգում կա գումարած դրան սուբվենցիոն ծրագրերի դեպքում, եթե մարզպետարանը կամ համայնքը դժգոհություն ունեն, ծանուցում դիմում են դեպարտամենտին, որ լաբորատորիա ուղարկի։ Գործընթացն է ներկայացնում կառույցի ղեկավարը։ Պետական բյուջեի մասով ֆինանսավորվող բոլոր 500 կիլոմետր ճանապարհները մոտ 95%-ը մենք վերջնական փորձարկումները կապ չունենք, մենք ունենք պայմանագիրը չունենք, բոլորը վերահսկում ենք։ Ավետիսյանը վստահեցնում է, մինչև Հանուկի միջոցով ասֆալտի որակի գնահատման վերջին փուլին հասնելը դեպարտամենտը պարբերաբար ստուգում է նաև ճանապարհաշինարարների օգտագործած խճի խոշորությունից մինչև ավազի մանրությունը, բիտումը համապատասխանում են արդյոք սահմանված պահանջներին։ Արմավիրի այս տեղամասի կապալառում պնդում է, հանգիստ խղճով են բոլոր նմուշները փորձաքննության ուղարկում։ Միջև մա ինչը որ արել ենք, համապատասխանել է որակի, թե աստությունը, թե խտությունը։ Գիտեք, որ եթե համապատասխանի վճարման խնդիրը առաջանալու։ Իհարկե։ Չեք անհանգստանում։ Իհարկե ոչ։ Եթե պարզվի ասֆալտի բաղադրությունը կամ մակերեսի թեքություն հարթությունն այնուամենայնիվ այն չեն, մինչև թերությունները չշտկվեն, աշխատանքի հանձնում ընդունում չի արվի։ Խախտումներ դեպարտամենտն այս տարի արձանագրել է ճանապարհաշինարարների գործի տարբեր փուլերում։ Բազմաթիվ տեղեր, երբ որ ստուգում ենք նույն բիտումը, մարկային չի համապատասխանում, այդ ընթացքում չենք թողում այդ բիտումը օգտագործեն, ու նման դեպքեր բազմաթիվ են։ Եթե անվորակ կա արվում ճանապարհաշինական ցանկացած ծրագիր, դրանք կապալառում վերացնում է իր միջոցներով։ Ի դեպ, որպեսի երաշխիքային ժամկետում առաջացած թերությունները վերացնելիս ճանապարհաշինարարը չասի, հիմա փող չունեմ, լինի կանեմ ու ձգձգի գործը, անցած տարվանից կապալառուների հետ կնքվող պարտավորագիրը փոխվել է, պետությունն այժմ բանկային երաշխիք է պահում պայմանագրի արժեքի 10%-ի չափով։ Դա բավականի մեծ գումար է, եթե պատկերացնենք այսպես ճանապարհաշինական ծրագրերով բյուջեից այս տարի մոտավորապես 60 միլիարդ գումարը նախատեսվել, մոտավորապես այդ պայմանագրի մոտ 10%-ը, մոտ 6 միլիարդը մենք պահելու ենք 3 տարի հետո բանկային երաշխիքի տեսքով, 3 տարի հետո վերադարձնենք շինարարներին, եթե այդ ընթացքում թերություններ լինի ու ՍՄ ժամկետում շինարարը չվերացնի, մենք այդ գումարները արդեն կախված վնասի չափից կօգտագործենք։ Այդպես անորակ ասֆալտի համար բյուջեից լրացուցիչ գումար չի ծախսվում, խոտանն ուղղվում է ընկերությունների հաշվին։ Լինում են սակայն դեպքեր, հիմա էլ ունեն, պայմանագրի ժամկետը լրացել է, ճանապարհաշինարարն աշխատանքը չի ավարտել, այդ ժամանակ արդեն տուժ տուգանք են կիրառում։ Հերմինե Բաղդասարյան, Սեյրան Անտոնյան, Մհեր Կիրակոսյան, Լուրեր։